Խորհրդարանական ընդդիմությունը կառավարությանը մեղադրում է, թե այսօր վարում է մի քաղաքականություն, որը մի շարք դեպքերում հակասում է կառավարության 2021-26 թվականների գործունեության ծրագրին ու հետևաբար պետք է հրաժարական տա։ Օրինակներից մեկը ՀՊԿ-ի շուրջ ստեղծված իրավիճակն է, մյուսը Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման և կարգավիճակի հետ կապված հարցը։ Վարչապետն ասում է, ընդդիմության պնդումների հետ համաձայն չեն, նախ մեջբերում է ՀՊԿ-ի մասին կառավարության ծրագրում գրվածը։ Հայաստանը շահունակելու է ակտիվորեն ներգրաված լինել կառույցի աշխատանքներին ու աշխատել պայմանագրային և փաստաթղթային բազայի հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման ու կիրառման ուղղությամբ, որը լավագույնս կարտացոլի և կսպասարկի անդամ պետությունների շահերը և համատեղ նպատակները։ Դա ըստ Նիկոլ Փաշինյանի ոչ դիվանագիտական լեզվով նշանակում է, որ ՀՊԿ մեխանիզմների վերաբերյալ հարցեր ունենք և պետք է գնանք պատասխանների հետևից, նպատակ ունենալով այդ հարցերի պատասխանները ստուգել մեր երկրի պետական շահերի տեսակետից։ Կառավարության ծրագրում սա գրվել է ու ՀՊԿ գործունեության արդյունավետությունը նրբորեն կասկածի տակ է առնվել 2021 թվականին, այն բանից հետո, երբ ադրբեջանական զորքերը ներխուժել էին ՍՈՏԿ խոզնավար հատված, իսկ դրան չէր հետևել ՀՊԿ պատշաճ արձագանքը, չնայած որ ավելի վաղ ՀՊԿ գործընկերները հավաստիացրել էին, թե Հայաստանի սահմանը կարմիր գիծ է կազմակերպության ու դաշնակիցների համար։ Այնուհետև բանակցություններ, քննարկումներ, նիստեր, ընդհուպ ՀՊԿ գագաթաժողով Երևանում, բայց արդյունքում հասկացել են, որ ՀՊԿ-ը հրաժարվում է կատարել իր պարտականությունները, այդ թվում Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելը, ու Երևանի գագաթաժողովում հենց ի կատարում են ոչ թե իհեճուկս կառավարության ծրագրի, հրաժարվել են ստորագրել Հայաստանի շահերին չհամապատասխանող փաստաթղթերը։ Հիմա ընդդիմության ասածն ինչ է, որ մենք հլու հնազանդ պետք է ստորագրենք այն թղթերը, որոնք կառավարության ծրագրի և մեր երկրի շահերին չէին համապատասխանում, որոնք կասկածի տակ էին դնում մեր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, ու որ դա չեն կարել, պիտի հրաժարական տանք։ Հայաստանը ՀՊԿ-ում սառեցրել է անդամությունը, հաջորդ քայլը լինելու է կազմակերպությունից դուրս գալը։ Երբ դա տեղի կունենա, կորոշենք։ Հնարավոր է մեկ ամիս, հնարավոր է մեկ տարի, հնարավոր է երեք տարի։ Բա ՀՊԿ ղեկավարներից մեկը հայտարարում է, թե 44-օրյա պատերազմը նախապատրաստելուն մասնակցել է, քաջալերել է, հավատացել է, ցանկացել է Ադրբեջանի հաղթանակը։ Բա դրանից հետո ես պետք է գնամ Բելարուսի նախագահի հետ ՀՊԿ ֆորմատում նստեմ հարց քննարկեմ ՀՊԿ ֆորմատում։ Բա դուք չեք, որ խոսում եք արժանապատվությունից, սկզբունքայնությունից և այլն, և այդպես շարունակ։ Չնայած նաև իրավիճակ կա, որ ԵԱՏՄ-ում և ԱՊՀ-ում ինչ-որ առումով ստիպված եմ լինելու, և բայց նաև հետևյալն եմ ուզում ասեմ, ես արձանագրում եմ, որ Բելարուս այլևս երբեք ես չեմ այցելի, քանի Բելարուսում նախագահ Ալեքսանդր Լուկաշենկո։ Հայտարարում եմ, որ այս պայց Հայաստանի Հանրապետության ոչ մի պաշտոնական ներկայացուցիչ Բելարուս չի այցելի։ Ընդհանրապես ՀՊԿ-ի հետ կապված կարող է արդյոք որևէ բան փոխվել։ Տեսականորեն չի կարող բացառել, եթե օրինակ Բելարուս ինքը որոշի ՀՊԿ-ից դուրս գալ, կամ Բելարուսի նախագահը Հայաստանի ժողովրդի ներողության և բացատրության այնպիսի խոսքեր ասի, որ Հայաստանի ժողովրդի համար կլինի ընդունելի։ Ընդդիմությունը մեղադրում է, թե կառավարությունը ծրագիրը չի կատարել, սահմանադրության համաձայն պետք է հրաժարական տա։ Վարչապետը հակադարձում է, սահմանադրությամբ նախատեսված հրաժարականի հիմքում չկա այն, ինչ փորձում է հիմնավորել ընդդիմությունը։ Փաշինյանը նշում է, կառավարությունը նույն կերպ սկզբունքային գործել է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման և կարգավիճակի հարցում, երկուսն էլ արձանագրել է նախընտրական ու կառավարության գործունեության ծրագրերում, իրագործման ճանապարհին փորձել են այդ թեզերը կարգախոսից վերածել լուծման ենթակախնդրի։ Բանակցություններով, քննարկումներով, բանավեճերով միջազգային եկել ենք այն մտքին, որ ոնց որ թե ինքնորոշման և կարգավիճակի մասին մեր պատկերացումները բախման հակադրության մեջ են միջազգային ոչ թե ընկալման, այլ միջազգային կոնսենսուսի հետ։ Այսինքն մենք այս հարցում Հայաստանի Հանրապետությունը ընդդեմ ամբողջ աշխարհի վիճակում ենք։
Փորձել ենք հետազոտել այս զգացումը ու փաստը եւ հասել ենք 1996 թվականի դեկտեմբերի 3-ի Լիսաբոնի գագաթաժողովին ու արձանագրել, որ 1996 թվականի դեկտեմբերի 3-ի Լիսաբոնի գագաթաժողովում ձևավորվել է կոնսենսուս մինուս 1 իրավիճակ, որտեղ մինուս 1-ը Հայաստանի Հանրապետությունն է։ Ու միջազգային հանրությունը ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի հիման վրա, եւ Լեռնային Ղարաբաղը պետք է բարձր ինքնակառավարման կարգավիճակ ստանա Ադրբեջանի կազմում։ Ինքնակառավարման ու ոչ թե ինքնավարության ընդգծում է Փաշինյանը մեջբերելով Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման միջազգայինորեն ընդունված փաստաթուղթը, որը մեզանում գրեթե ընթերցված չէ։ Խոսքը 1996 թվականի ԵԱՀԿ գագաթաժողովի արդյունքներով ԵԱՀԿ նախագահողի հայտարարության մասին է։ Մեջբերում եմ թարգմանած հայերեն։ ԵԱՀԿ գործող նախագահի հայտարարությունը։ Դուք բոլորդ գիտեք, որ վերջին 2 տարիների ընթացքում որևէ առաջընթաց ձեռք չի բերվել լուծելու Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը եւ Ադրբեջանի հանրապետության տարածքային ամբողջականության խնդիրը։ Ուշադրություն դարձրեք։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի հաջողվել լուծվել եւ Ադրբեջանի հանրապետության տարածքային ամբողջականության խնդիրը։ Ցավում եմ, որ Մինսկի համաժողովի համանախագահների ջանքերը համաձայնեցնելու կողմերի տեսակետները կարգավորման սկզբունքների շուրջ հաջողության չեն հասել։ 3 սկզբունքները, որոնք պետք է դառնան Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման մասը, առաջարկվել են Մինսկի խմբի համանախագահների կողմից։ Այդ 3 սկզբունքները աջակցում են Մինսկի խմբի բոլոր անդամ երկրները։ Այդ սկզբունքներն են Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, ծա 1, Լեռնային Ղարաբաղի իրավական կարգավիճակ, արտացոլված ինքնորոշման վրա հիմնված համաձայնագրում, որը Լեռնային Ղարաբաղին կշնորհի ամենաբարձր աստիճանի ինքնակառավարում Ադրբեջանի կազմում։ Լեռնային Ղարաբաղի եւ նրա ողջ բնակության անվտանգության ապահովում ներառյալ կողմերի կողմից փոխադարձ պարտավորություն երաշխավորելու համար համապատասխանությունը կարգավորման սկզբունքներին։ Ցավում եմ, որ մասնակից պետություններից մեկը Հայաստանի Հանրապետությունը չկարողացավ սա ընդունել։ Այդ սկզբունքները աջակցում են մասնակից բոլոր պետությունները, ԵԱՀԿ բոլոր պետությունները։ Այս հայտարարությունը ընդգրկվելու է Լիսաբոնի գագաթաժողովի փաստաթղթերում։ Փաշինյանի խոսքով սա նշանակում է, որ հայկական իրականության մեջ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշում ու կարգավիճակ հասկացությունները սխալ են հասկացվել, այնինչ թե մեկը ու թե մյուսը նշանակել են, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Կղերա ֆեոդալական էլիտա Լիսաբոնի փաստաթուղթը թաքցնելով եւ նենգափոխելով Լեռնային Ղարաբաղի հարցը օգտագործել է Հայաստանում իշխանությունը զավթելու եւ պահելու համար։ Եկեք նայենք ժամանակագրությունը։ 1996 թվականի դեկտեմբերի 3, ԵԱՀԿ Լիսաբոնի գագաթաժողով։ 1997 թվականի հունիսի 10, Ռոբերտ Քոչարյանը նշանակվում է Հայաստանի վարչապետ։ 1997 թվականի նոյեմբերի 1, Լևոն Տեր-Պետրոսյանը հրապարակում է պատերազմ թեխաղաղություն լրջանալու պահը հոդվածով։ 1998 թվականի փետրվարի 3, Լևոն Տեր-Պետրոսյան հրաժարական է տալիս եւ իշխանությունը հանձնում Ռոբերտ Քոչարյան։ Այստեղ ես ուզում եմ մի կարևոր դիտարկում անել, եւ այդ դիտարկումը հետեւյալն է։ 2020 թվականից հետո Լևոն Տեր-Պետրոսյանի եւ նրա ղեկավարած քաղաքական ուժի հայտարարությունները փոխեցին պատերազմ թեխաղաղություն լրջանալու պահը հոդվածի մասին առնվազն իմ պատկերացումները, որովհետև վերջին շրջանի հայտարարությունները Լևոն Տեր-Պետրոսյանի փորձերը կղերա ֆեոդալական էլիտան համախմբելու, ինչպես նաև մի շարք հայտարարություններ ի ցույց են դնում, որ այդ հոդվածը իրականում ոչ թե կղերա ֆեոդալական խաբեությանը դիմադրելու չհաջողված փորձ էր, այլ կղերա ֆեոդալական խաբեության մի անբաժանելի մաս։ Ինչու՞,
որովհետև Տեր Պետրոսյանն ու Հակը ասում են, թե իրենք չեն ասել եւ նկատի չեն ունեցել, թե տարածքները պետք է վերադարձնեն, թե իրենք չեն ասել, թե Լեռնային Ղարաբաղի անկախությունը անհնար է։ Սա կղերա ֆեոդալական խաբեության մաս է, միանշանակ եւ աներկբա։ Փաշինյանն ասում է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման եւ կարգավիճակի մասին այս արձանագրումն անելուց հետո խորհրդարանի ամբիոնից խոսել են նշաձող նիչեցնելու իրենց պատկերացումների մասին։ Եվ այո, ես երեկ էլ ընդունեցի, որ դա իմ ամենամեծ սխալն է եւ ամենամեծ ծախողումը, որ ես դա չեմ արել 2018 թվականին։ Չնայած շահունակությունն էլ գիտենք, որ երեգասցի իմ լեզուն չէր պատտվի դասը, որովհետև մենք այդ կղերա ֆեոդալական խաբեությանը, հասկանում եք, 30 տարի անընդհատ ասել են, անընդհատ, ու ինչ, ու որտե գնացել ասել են։ Ուզեցել ես մի հարց ասել են Ղարաբաղը, ինքնորոշումը, կարգավիճակը։ Նախ իմ լեզուն չէր պատտվի այդ ամենը ասել, չնայելի ասում եմ, մեկ է պետական գործիչը, պետք է տեսներ դա, հաղթարեր դա եւ աներ դա։ Երկրորդն էլ, որ իմ լեզուն պատտվեր, ոչ մեկ չէր թողի, որ ես շարունակի։ Վարչապետը պատմել է, որ 2022 թվականին այս հարցը պարզաբանելու համար առաջարկել է Լեռնային Ղարաբաղից ներկայացուցչական պատվիրակություն ուղարկել իր հետ հանդիպման խորհրդարանական բոլոր խմբակցություններից, բոլոր կուսակցություններից, պետական մարմիններից, ուղարկել են երկու հոգի, որոնք այդ հանդիպման ժամանակ որևէ վերապահում չեն հայտնել վարչապետի պատկերացումների մասին։ Ես ինձ պարզ բացատրել եմ, թե ինչա տեղի ունենում եւ ինչու։ Եվ ես հիշում եմ, այսօր ընդդիմության հանրահավաքներին մասնակիցներից մեկն էր, այդ երկուսից մեկը, շատ տպավորվելա հետևյալը, որ երբ որ մենք խոսացինք հաջողություն անելու պահին, երկու բառ օգտագործեց, մեկը անգլերեն, մեկը ռուսերեն։ Ինձ իմ ասացին ի պատասխան, ասեց «Օկեյ, դերժիս»։ Հետագայում Լեռնային Ղարաբաղը ոչ միայն չի իջեցրել իր պատկերացումների նշաձողը, այլև ավելի է կարծրացրել դիրքորոշումը։ Փաշինյանը հայտարարում է Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կղերա ֆեոդալական էլիտան արտաքին ազդեցությամբ ու հանձնարարությամբ ամեն ինչ արել է թույլ չտալու, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ու ինքնորոշման հարցը հասցեագրվի միջազգային պատկերացումներին համապատասխան։ Կուլմինացիան նախագահ Արայիկ Հարությունյանին հրաժարական պարտադրելն էր, ինչից կարճ ժամանակ անցել Լեռնային Ղարաբաղի Հայությանը պարտադրվեց բռնագաղթ և Ադրբեջանի կողմից էթնիկ զտման աջակցեց Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի կղերա ֆեոդալական էլիտան։ Նույնիսկ 2023 թվականի սեպտեմբերին մենք չէինք հրաժարվել Լեռնային Ղարաբաղի հարցում մեր ունեցած ծրագրերից և ասում էինք, որ դրա համար հարկավոր է, որ հայությունը մնա Լեռնային Ղարաբաղում։ Ես զանգում եմ իրենց, ասում եմ, լսեք, դա կարելի անել միշտ։ Դուրս գալը նշանակում է Լեռնային Ղարաբաղի հարցի փակում։ Բայց Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կղերա ֆեոդալական էլիտան հապկի իրենց հովանավորների հետ փակեցին Լեռնային Ղարաբաղի հարցը այն հույսով, որ դա իրենց կօգնի փակել նաեւ Հայաստանի Հանրապետության հարցը։ Հայաստանի Հանրապետությունում խամաճիկային իշխանություն հաստատելու եւ Հայաստանի անկախությանը փաստացի վերջ տալու միջոցով։ Չստացվեց ու չի ստացվել։ Կառավարության ծրագրում Հայաստանը Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը լինելու դրույթին անդրադառնալով Փաշինյանն ասաց. Լեռնային Ղարաբաղը ստացել է այն ամենը, ինչի կարիքն ունեցել է։ Բայց Լեռնային Ղարաբաղի կղերա ֆեոդալական էլիտայի այն ներկայացուցիչները, ովքեր ոտի վրա ճորրոմ կենացներ են խմում եւ մեզ մեղադրում դավաճանության մեջ, երկու ժամում հանձնվեց։ Երկու ժամում հանձնվեցին, հարգելի գործընկերներ։ Այս են մարդիկ, ովքեր մեզ մեղադրում են դավաճանության մեջ։ Քիչ չի, որ երկու ժամ հանձնվեցին, Հայաստանի ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած զինամթերքով հանձնեցին Ադրբեջանին։ Այն գեներալներից մեկն էլ այն, որ երեք ճվում էր ստեղ, չէ՞։ Չէ, գեներալի ներկայացուցիչներից։
Հիմա էլ եկել են ուզում են Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն անեն, որ ինչպես Ղարաբաղը հանձնեցին, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը հանձնեն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Իր ձևակերպմամբ կղերա ֆեոդալական էլիտային դիմելով Հայաստանի ղեկավարն ընդգծեց. Ժողովրդից ծնված և ժողովրդից սնվող լեգիտիմության առաջ դուք ուղղակի անզոր եք։ Հայաստանում կառավարության փոփոխություն կարող է իրականացնել միայն ժողովուրդը։ Կուզենա կանի, չի ուզենա չի անի։ Աննա Զախարյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։